Ռուսաստանի Դաշնության Կուրսկի մարզի ներխուժմանը մասնակցում է Ուկրաինայի զինված ուժերի ամենաուժեղ բրիգադներից մեկը, 80-րդ գրոհային բրիգադը։ Ըստ Forbes-ի, բրիգադն օգտագործվում է ինչպես խորթային, այնպես էլ ամերիկյան զենք։ Նրանք օգտագործում են T-64, T-80, IMR-2 տանկեր։ Ավելի վաղ հաղորդվել էր, որ Կուրսկի մարզում հայտարարվել է դաշնային արտակարգ իրավիճակ։ Երեքշաբթի Ուկրաինայի զինված ուժերի ստորաբաժանումներն անցել են հարձակման ներխուժելով Կուրսկի մարզ։ Ըստ ՌԴ զինված ուժերի գլխավոր շտաբի պետի առաջխաղացումը դեպի ռուսական տարածք կասեցվել է։